Բարև ձեզ հայ ժողովուրդ։ Ողջունում եմ սփյուռքահայությունը, ողջունում եմ Արցախահայությունը։ Բարև ձեզ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներ։ Մենք հերթական անգամ հանդիպում ենք Ստեփան Գրիգորյան YouTube-յան ալիքում։ Այսօր հոկտեմբերի 5-ն է։ Տեսնում եք, ինչ բուրըն զարգացումներ գնում են Մերձավոր Արևելք, որտեղ որ վորակական փոփոխություն է կատարվում, Իսրայելը ցամաքային գործողություններ ռազմական սկսեց Լիբանանի դեմ։ Մենք տեսնում ենք, որ հիմա Միացյալ Նահանգները լրջագույնս քննարկում են Իսրայելի հետ, ոնց պետք է պատասխանել Իրանի հրթիրային հարձակմանը Իսրայելի դեմ ուղված, պատասխան կլինի դա 100%, բայց որ օբյեկտներին կփորձի խոցել Իսրայելը։ Տեսնում եք, ինչքան լրջանում է վիճակը Մերձավոր Արևելքում։ Պատերազմը Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ դա շարունակվում է, մասշտաբը շատ մեծ է, մեզ մոտ է լարված է, անընդհատ լսում ենք սպառնալիքներ Ադրբեջանի կողմից, ուստեղ էլ ասելիք ունենք։ Ուրեմն այս թեմաները Մերձավոր Արևելք, Նիկոլ Պաշինյանի այցելությունը Ֆրանսիա, սպառնալիքները Ադրբեջանի կողմից եւ մեր արտգործնախարարության հայտարարությունը դրա կապակցությամբ այդ գլխավոր թեմաներ կլինեն, բայց դուք գիտեք, ես միշտ անցու դարձից շատ կարևոր օրինակներ բերում եմ, անչափ կարևոր, որոնք մենք պարտավոր ենք իմանալ, որ ընդհանուր պատկերը ստանանք, ու այս անցու դարձից, որից ես հիմա կսկսեմ խոսել, շատ հետաքրքիր է, որ մենք տեսնում ենք եւ դրական քայլերը արվող Հայաստանի կողմից, նաեւ կառավարության կողմից, եւ վտանգները, որոնք առաջանում են մեր արչեվ բարի բուն իմաստով ամեն օր։ Ու դա պատահականություն չի, ես չեմ համարում պատահական, որ անընդհատ այդպես ալի կոչվող պատկեր ունենք Հայաստանի նկատմամբ, քանի որ մենք ընտրություն չկատարենք։ Ո՞վ ենք մենք։ Մեր identity, մեր ինքնությունը, ո՞վ ենք մենք։ Մենք ժողովրդավարական երկիր ենք, ուրեմն մեր տեղը ո՞ր տեղը, ժողովրդավարական երկրների հետ կապված։ Ինչի՞ չենք դիմում Եվրոմիության անդամակցությամբ։ Ինչի՞ մյուս քայլերը չենք անում։ Ինչի՞ չենք դուրս գալիս հապկից, պրծնենք, գնանք մեր գործով զբաղվենք։ Ու դա բերում է նրան, որ այո, անընդհատ առաջանում են նոր մարտահրավերներ ու նույնիսկ լավ աշխատանք տարվող մի քանի ոլորտներում, հիմա ես ձեզ կասեմ, դա ստվերում է այս նոր մարտահրավերները։ Անպայման այսօր նաև ձեր անունները կտան, քանի որ մենք պայմանավորվեցինք եւ ակտիվ մարդկանց անունները ես տալիս եմ եւ ձեր հարցերին պատասխանում եմ, եւ ինչը շատ կարեւոր է, աշխարհագրությունը ներկայացնում եմ, որտեղից եք դուք, ես այդ մասը մեր հաղորդակցության կշարունակեմ ու այսօր էլ ձեր անունները կտամ։ Հիմա սկսենք ինչից։ Ես միշտ գրեթե բոլոր առանց բացառությամբ հաղորդումների ժամանակ ձեզ ասում են այն դրական օրինակները, ոնց են պաշտպանում տարբեր պետությունները։ Դա չի նշանակում, որ մենք անպայման նույն քայլը պետք է անենք, բայց այդ օրինակները ես բերում եմ։ Երեք բերեցի Ճապոնիայի օրինակը, այսօր բերում եմ Լեհաստանի օրինակը։ Ուրեմն Լեհաստանի կառավարությունը որոշում ունեց Պարիստ կառուցել Բելարուսի եւ Ռուսաստանի սահմանով։ Հիշում եք, ես ասել եմ նաեւ Ֆինլանդիայի մասին, ու հիմա կսկսվեն այդ աշխատանքները։ Դե սահմանը կամրապնդվի, կամրանա եւ Պարիսպով, եւ այնտեղ այլ շինարարություն կլինի, այդ ամրացված կետեր կստեղծվեն։ Այո, ստիպված են, քանի որ Ռուսաստանը ու Բելարուսը հազարավոր փախստական բերում են Իրաքից, Իրանից, կներեք, Իրաքից, Մերձավոր Արևելքից ու լցնում են սահմանը Լեհաստանի։ Ու դա բերում է իրոք ծանրագույն վիճակի, լարված վիճակի սահմաններում, դա արհեստականորեն է արվում Ռուսաստանի Բելարուսի կողմից, ու դրա պատասխանը սահմանի բարի բուն իմաստով ֆիզիկական ուժեղացումը։ Ինչ եմ ուզում ասել։ Տեսակ, պետությունը կանգնած է մի վտանգի արչև, այդ
անօրինական միգրանտների արհեստական հոսքերի աճը եւ բերել լցնել Բելարուսա լեհական սահման Ռուսաստանի ու Բելարուսի կողմից։ Արձագանք է Լեհաստանը, որոշում ընդունված է, հիմա Փարիզը կառուցեն այդ փշալարով, բանով եւ առանձին կետեր ամրացված պաշտպանական գոտիներ ստեղծում է Պոլշան այդ պլանի համաձայն։ Մյուսը վտանգներից մեկը, որը այսօր կանգնած է հայ ժողովրդի առջև, ցանկացած այցելություն Նիկոլ Փաշինյանի առաջի դեմքերի պետության Ռուսաստանը վտանգ է հայ ժողովրդի համար։ Իրար չխափենք, հեքիաթ չպատմենք, դե նայենք, կարող է մի բան ստացվի։ Այս ասողներին պետք է սկսել իրոք ուսումնասիրել, ովքեր են, որտեղից են իրանք արմատները, քանի որ Ռուսաստանը թշնամի պետություն է, Բորտնիկովի Էրեկվա եւ Նարիշկինի, Բորտնիկովը ՖՍԲ-ի շեֆ է, Նարիշկինը, գիտեք, Ռուսաստանի արտաքին հետախուզության վարչության պետն է, то есть երկու ուժայինները, Ռուսաստանի կարևորագույն ուժայինները, երկուսն էլ հակահայկական հայտարարություններով երեք հանդես եկան։ Վտանգ է ներկայացնում Ռուսաստանը։ Ու ասենք գնալը Ռուսաստան կամ Ռուսաստանի կողմից նախաձեռնած ինչ որ միջոցառումների ֆորմատների ֆիզիկապես նույնիսկ վտանգավոր է մեր ղեկավարների համար։ Հիմա ամսի 7-ին օկտեմբերի վաղը չեմ ուսում, պլանավորվում է անցկացնել Մոսկվայում ոչ ֆորմալ գագաթաժողով ԱՊ-ի երկրների շրջանակներում։ Միաժամանակ դա ծննդյան օրն է Պուտինի եւ ուզում են ինչ որ նեղ կրուգով ԱՊ-ի երկրների ղեկավարներով նստել։ Ինչ կապ ունի դրա հետ Նիկոլ Փաշինյանը։ Ես հիշում եմ, որ եւ BRICS միջոցառմանը, որը օկտեմբերի երկրորդ կեսին պետք է անցկացվի Կազանյում, Ռուսաստանում, եւ այս հիմա Մոսկվայի ԱՊ-ի երկրները, միջև հետ եթե լսել եմ, որ պլանավորում է Նիկոլ Փաշինյանը գնալ։ Ու BRICS-ի դեպքում դա հաստատվեց, ԱՊ-ի երկրների դեպքում դեռ հաստատված չի։ Ուրեմն խորհուրդս վարչապետին ու իր թիմին՝ չգնաք, լուրջ հետևանքներ կունենա դա հայ ժողովրդի համար։ Ու միգուցե նույնիսկ ձեզ, անձամբ ձեզ, ձեր համար։ Այդ էլ պատկերացնում եք, Նիկոլ Փաշինյանը գտնվում է Փարիզում, Նիկոլ Փաշինյանը նորից մեսիջներ դեմոկրատիայի հետ կապված ուղարկում է Եվրոպային աշխարհին, ֆրանկոֆոնիայի հետ կապված լուրջ միջոցառում Նիկոլ Փաշինյանը մասնակցում է, ելույթներ է ունենում, հետո վազում գնում Մոսկվա։ Ոնց են նայելու Եվրոպայում, անլուրջ մարդ է, այդպես կասեմ, ես միանշանակ իշխանության ուզում եմ ասել։ Ուրեմն տեսակ, ես բերեցի օրինակ վտանգի, որը մեզ սպասում է բարի բուն իմաստով վաղը չեմ ասում։ Գիտեք, այսօրվա իշխանությունների քայլերից մեկ-մեկ զարմանում ես։ Ուրեմն մենք ունենք գլխավոր դատախազ Աննա Վարդապետյան, երիտասարդ սերունդիցա մեր իրավաբանների, բավական երիտասարդ կին, շատ լավ, հիմա դատախազա, չգիտեմ, թող մասնագետները ասեն լավ աշխատում թե վատ։ Ինչ կապ ունի Աննա Վարդապետյանը Ռուսաստանի գլխավոր դատախազի հետ, որ գնում է մեր հաղթանակի զբոսայգի ու ծաղկեպսակ է դնում անհայտ զինվորի հուշարձանի, մեր հաղթանակի զբոսայգում։ Ես չեմ հասկանում, ինչի հետ է կապված, որ այդ այցելությունը եղավ։ Կա ԱՊ-ի երկրներ, ցավով մենք դուրս չենք եկել, ԱՊ-ի երկրների դատախազների նիստը, խորհրդի նիստը պլանավորված էր Հայաստանում, եկան Հայաստան, դες բախվեք այդ ԱՊ-ի երկրների շրջանակներում դատախազների ինչ որ հարցերից ու ռադարեք թող գնան Հայաստանից։ Լավ եկան, լավ այդ մենք մեր վրա վերցրեցինք, մեզ մոտ կազմակերպել, չգիտեմ ինչու վերցրեցինք դատախազների ԱՊ-ի երկրների նիստը անցկացնել Հայաստանում, անցկացրեցիք, շատ լավ, թող
Հետո գնա այդ Ռուսաստանի դատախազը, թող ռադա արվի Հայաստանից։ Ես ինչ գնալը հաղտանակի, զբոսայգի, անհայտ զիվորի հուշարձանին ինչ-որ ծաղկե պսակ դնել, չեմ հասկանում, հասկանում եք, մարդիկ իմ կարծիքով չեն հասկանում, էլի ուր ընկան է։ Դատախազի ֆունկցիան է դա Հայաստանի կամ Ռուսաստանի դատախազը, որ ստեղ եկավ, ասենք, ուզում էր այնտեղ գնալ, թող գնար մենակ։ Այս դեպի հարցեր միշտ մեզ մոտ առաջանում են ու անկեղծ ձեզ ասեմ, չեմ հասկանում տրամաբանությունը այսօրվա իշխանությունների այս առանձին փոքր վրիպում չի, դա ասեմ ձեզ։ Անընդհատ մեզ լարվածության մեջ եք պահում։ Ինչ ունեիք, այդ ինչ օրեր պատերազմի, երկրորդ համաշխարհային պատերազմի հետ կապված, որ այս գնացիք ծաղկե պսակ դրեցիք։ Այդ ֆունկցիան տրված է, եթե երկրորդ համաշխարհային պատերազմի հետ կապված համապատասխան օրեր են, հաղթանակի օր կամ եւ այլ եւ այլ, այդ ֆունկցիան տրված է վարչապետին, պաշտպանության նախարարին։ Իրոք լուրը չէ, գիտեք, դա շատ մտահոգում է։ Ես խնդրում եմ չանձնականացրեք մեր ասածը, էլի։ Իմ ասածը պետք չի անձնականացրել, որ անձնական ինչ-որ բան։ Ես ոչինչ չանաչում եմ այդ մեր դատախազին։ Բայց այդ սիմվոլիկան շատ լուրջ սիմվոլիկա է։ Ռուսաստանը աջակցեց Ադրբեջանին հայերին հանել Լեռնային Ղարաբաղից։ Բորտնիկովը երեք ՖՍԲ-ի ղեկավար Ռուսաստանի պատմեց, ինչ փայլուն համագործակցություն Ադրբեջանի հետ գնում է, պատմեց, որ ուզում են Հայաստանը հեռացնել, չգիտեմ, Ռուսաստանից, որ ստեղ ինչ-որ ամերիկացիք ինչ-որ խաղեր են տալիս, ինչ-որ բաներ են ասում։ Ռուսաստանի արտաքին հետախուզական իրանց նախարարության ղեկավարը կամ գործակալության ղեկավարը Նարիշկին ասում է, որ Ադրբեջանի հետ հատուկ ամերիկացիների դեմ գործողություն կատարեցին։ Ուստեղ դու գալիս ես, ինչ-որ ցուցադրական Ռուսաստանի դատախազի հետ է բան ես անում։ Չէ, գիտեք, ես առաջարկում եմ իշխանություններին, այս ձևի հարցերը քննարկեք, հասկանում եք, տեղին են, անտեղին են։ Պարզ է, նաև կան դրական օրինակներ, հիմա ձեզ ասեմ, ուրախ եմ, որ այդ օրինակները կան ու գովում են, այդ դրական օրինակների դեպքում գովում են կառավարությունը, բաց, օրինակ, դու գիտեք, որ սեպտեմբերի վերջերին անց եկացվե շատ կարևոր ամերիկա-հայկական ուսումնասիրությունները եւ ռազմական կամ վարժություններ, այդպես ձևակերպեմ։ Ինչ է դեն իրանք կապված։ Քիմիական, կենսաբանական եւ միջուկային վտանգների դեպքում, հարցակումների դեպքում ինչ պետք է անեն համապատասխան ստորաբաժանումները մեր բանակի։ Ու 5 օր տևել են այս ուսումնասիրությունները, այդ վարժությունները։ Մասշտաբը շատ մեծ էր։ Բավական մեծ էր։ Էդպես չէր էլի, որ 10 հոգի ես կողմից, 10 հոգի են կողմից։ Ոչ, շատ մեծ մասշտաբով, ծավալով միջոցառում էր։ Ողջունում եմ միանշանակ։ Ուրեմն մեր այն նախարարությունը, որ ինֆրաստրուկտուրայի հետ կապված է եւ ռեգիոնալ եւ ինֆրաստրուկտուրային այդ ծրագրերի համապատասխան նախարարությունը, իրանք ընդունեցին համապատասխան եվրոմիության պաշտոնյաներին, որոնք զբաղվում են էներգետիկայի հարցերով, տրանսպորտի հարցերով, այդ կոմունիկացիոն հարցերով, էներգետիկայի հարցերով։ Ընդունեցին լուրջ աշխատանք է գնում, քանի որ համատեղ
հանձնաժողով կա, ու այդ աշխատանքները գնում են, քանի որ մենք միշտ ասում ենք մեր կառավարությանը. Շատ լավ եք անում, ստորագրեցիք պայմանագրեր Եվրոմիության հետ, ընդլայնում եք, նոր ստորագրում եք պայմանագրեր, բայց ժամանակը եկավ իրականացնել։ Օրինակ գտնել այլ ընտրանքներ էներգետիկայի ոլորտում։ Տրանսպորտի կոմունիկացիոն հարցերում առաջընթաց ունենանք։ Շատ լավ է, որ այդ միջոցառումը անցկացվեց Հայաստանում, ու այնտեղ մանրամասն քայլ առ քայլ քննարկվում էր, ինչ պետք է արվի, ինչ արվում է։ Շատ լուրջ հայտարարություն արեց Պիտերստանում, դա էլ է նոր շատ կարևոր ինֆորմացիան։ Այդ Բորտնիկովի հայտարարությունից հետո, երբ որ Բորտնիկովը մեղադրեց Միացյալ Նահանգներին, մեղադրեց դիտորդներին Եվրոմիության Հայաստանում, որ իրանք հետախուզական գործնեություն են զբաղվում Ռուսաստանի դեմ, Իրանի դեմ, Թուրքիայի, Ադրբեջանի դեմ, այդ ժողովրդի լեզվով ասած մուծից էր անում, պատասխանեց Պիտերստանում։ Ինքը ասում է, դա սուտ է, ամբողջությամբ ամեն ինչ սուտ է, ու ասում է, այս մանիպուլյացիաները, որոնք Ռուսաստանի այսօրվա ռեժիմին շատ բնորոշ են, ինչի համար է, որ ուշադրությունը շեղել հայ ժողովրդի նրանից, որ Ռուսաստանը չի կատարի իր պարտավորությունները հայ ժողովրդի առջև, և խոստումները, և պարտավորությունները չի կատարի, Ռուսաստանը հիմա էլ կծում է Ամերիկայի վրա, չգիտեմ, դիտորդների վրա եվրոպական, շատ կոշտ դիպուկ ասված էր։ Միջև անցնելը գլխավոր հարցերի, իմ խնդրանքը սա բաժանորդագրվել, կիսվել, լայքել։ Գիտեք, դա անչափ կարևոր է, YouTube-յան ալիքը ավելի էֆեկտիվ աշխատում է, դա է պատճառը, որ ես ամեն մի հաղորդման ժամանակ ձեզ հիշեցնում եմ։ Շատ կարևոր է նաև ստուգել, դուք բաժանորդագրված եք, թե ոչ։ Մեկ-մեկ ինքս մարդիկ գրում են, տեխնիկական խնդիրներ կան, բաժանորդագրված ենք, նայում ենք, բայց հիմա բաժանորդագրված չենք։ Բայց խնդրում եմ դա արեք, քանի որ ինչքան շատ մարդ բաժանորդագրված են, այդ կամը հեշտ տարածվում է այդ ինֆորմացիան։ Ժամանակը ցույց տվեց, որ մեր վերլուծությունները համապատասխանում են տրամաբանության, ադեկվատ արձագանք են ընթացող պրոցեսների։ Ուրեմն մենք սփյուռքայությունը, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, արցախահայերը պետք է զինվենք, օրից օր զինվենք օբյեկտիվ ինֆորմացիոն։ Ասենք, օբյեկտիվ տարածենք ինֆորմացիան, ինչ է ուզում Ադրբեջանը, որ հարցով սպառնում է, որտեղ է հեքիաթ պատմում, որտեղ է աղավաղում պատմությունը, մենք պետք է զինվենք։ Անում է կառավարությունը, լավ է, չի անում կամ բավարար չի, շատ վատ է, բայց նշանակություն չունի, մենք մեր գործը պետք է ձեզ տանենք։ Ու պարզ է, ես չեմ կարող չնշեմ մի քանի մարդկանց անուններ, ովքեր եւ ակտիվ են մասնակցում, բայց շատ կարևոր է աշխարհագրությունը, դրանից մենք կիմանանք մեջ, ու ամեն հաղորդման ժամանակ ես կշարունակեմ, ուղղակի խնդրանք սա գրեք, որտեղից եք։ Օրինակ, Օգանես Խաչատրյան, Բարսելոնայից է, Աննա Մարտիրոսյան, Միացյալ Նահանգներից, Գայանե Անտաշյան, Լեհաստանից, Լուսիկ Գաբրիելյան, Վաշինգտոնից, Երանյակ Սիմիկյան, Մոսկվա, Քնարիկ Ամիան, Լոս Անջելես, Ասիա Ալեքսանյան, Բելգիայից, Արմիկ Հարությունյան, Երևանից, Սյունիկ Սիսիան, այդպես իրան ներկայացրեց բաժանորդը, ինքը Սիսիանից է, Երան Կայոմ Ջան, Երան Կայում ջան, ինքը Կիպրոսից է, Քրիստինե Սարգսյան Հունաստանից, Գագիկ Կարապետյան Գերմանիայից, Մկրտիչ Վարդանյան Կրասնոդարից, Ելենա Եկմեջյան Ֆրանսիայից, Արտուր Աբրահամյան Մոսկվայից, Լորինա Մելիքյան Գերմանիայից, Խաչիկ Բագդասարյան Վորոնեժից Ռուսաստանից, Ադրինե Զամանյան Գլենդելից, Գագո Գագո Տուլայից, Կարինե Կարա Լոս Անջելեսից, Յավահիր Աքսու Մյունխենից, ես արիթ ունեցել եմ հանդիպել
Եվահիր Աքսուի հետ, Վարդուի Մարտիրոսյան Լոս Անջելեսից, Մարինե Խաչատրյան Ստրասբուրգից, տեսակ ինչքան մեծ ու լայն աշխարհագրությունն է մեր YouTube-յանալիքի, շարունակենք այդ մասը մեր հաղորդագրության, ու ամեն մի հաղորդագրություն ես կնշեմ ձեր անունները, ուղղակի շարունակեք գրել որտեղից եք։ Հիմա անցնում եմ կարևորագույն հարցերի, այսօրվա դա Իսրայելա-Պաղեստյան հակամարտություն։ Դա վերածվեց Իսրայելա-Համասի պատերազմի, վերածվեց Իսրայելա-Հեզբոլայի պատերազմի, վերածվեց Իսրայելա-Հուսիների պատերազմի, ու հիմա անցավ դառնում է գրեթե Իսրայելա-Լիբանանական պատերազմի, ու շատ հավանական է, որ Իրանի հետ կլրջանան հարաբերությունները, Իսրայելը հայտարարեց, որ հարվածնել կհասցնի Իրանին, չիների Իրանին 200 հրթիր, որ հարձակվեց Իրանը, հիշում եք, Իսրայելի վրա, հիմա լուրջ գնում է քննարկում նաև խորհրդակցություններ Իսրայել Միացյալ Նահանգներ եւ որ օբյեկտներին հարված են Իրանի։ Ես հասկացա, քննարկում են հարցեր միջուկային օբյեկտների, քննարկվում են հարցեր նաֆտային օբյեկտները Իրանի, որտեղից ես կրահում եմ, որ դա կա Բայդեն, Ջո Բայդեն նախագահ Միացյալ Նահանգների հայտարարություններից վերջի ժամանակվա։ Ինքը ասաց, որ Ջո Բայդենը, որ Միացյալ Նահանգները առաջարկել են Իսրայելին այդ ցանկից այն օբյեկտների, որը պետք է Իսրայելը հրթիռներով հարվածի, հանել միջուկային օբյեկտները, միջուկային գործարանները Իրանի։ Ու այսօր Բայդենը գումարեց, որ նաև մենք առաջարկում են չհարվածել այն նաֆտային տեղերին, որտեղ որ նաֆտ է հանում Իրանը, այս Իրանի նաֆտային օբյեկտներին չհարված են։ Բայդենը դա է ասում։ Դոնալդ Թրամփը բարձր ինքը փորձում է օգտվել այս լարվածությունից ձայն հավաքելու համար Միացյալ Նահանգներում։ Դոնալդ Թրամփը ասում է, որ Իսրայելը անպայման պետք է հարված հասցնի միջուկային օբյեկտներին Իրանի, քանի որ ինքը ասում է, դա ազդեցիկ քայլ կլինի, ինչի մաստունի ոչ կարևոր քայլերով զբաղվել, միջդեռ միջուկային օբյեկտները անչափ կարևոր են ու վտանգավոր են։ Բայդենը, ի դեպ ասեմ ձեզ, Ջո Բայդենը նախագահ Միացյալ Նահանգների ասեց, որ ասել այդպես հստակ, որ մերձավոր արևելքում մեծ պատերազմ չի լինի, ասում է, մենք չենք կարող, բարդ է իրավիճակը, մենք միշտ խրախուսում ենք, որ մեր դաշնակիցները գնան ճանապարհով փոքրացնելու, լարվածությունը իջեցնելու, բայց ինքը ասում է, երբ որ Հեզբոլան ու Խուսիտները գործողություն են ծավալում, պարզ է, ինքը նկատի ունի Իսրայելի դեմ, շատ դժվար է ինչ-որ հստակ, ինչ-որ բաների մասին ասել։ Ուրեմն, նույնիսկ այս մի քանի հատվածներ ասացի Ջո Բայդենի և նաև Դոնալդ Թրամփի միջամտությունը այդ գործերի մեջ ցույց են տալիս, ինչքան լարված է միջակը, ինչքան վտանգները մեծ են։ Ու քանի որ գործը հասավ նրան, որ Իսրայելը շատ հավանական է, որ կհասցնի հարվածներ հրթիրային Իրանի վրա, դա ուղղակիորեն մեր անվտանգությունը շոշափում է։ Ակնհայտ է, եթե սկսվի ոչնչացվել, ասենք, Իրանի միջուկային օբյեկտները, գործարանները, կամ Իրանի նաֆտամշակման գործարանները, նաֆտային այդ Իրանի օբյեկտները, ակնհայտ է, որ լուրջ կլինի իրավիճակը, ես չեմ բացառում, որ Իրանը լրջագույնս կթուլանա, ու այդ դեպքում Ադրբեջանը Ռուսաստանի հետ կարող են սկսել սյունիքը օտարել հայ ժողովրդի։ Ես ոչ մի սցենար այս ձևի պետք չի բացառել, իշխանությունները պետք է ուշադիր լինեն։ Հիմա
Նիկոլ Փաշինյանի այցելությունից ֆրանկոֆոնիայի երկրների կազմակերպության գագաթնաժողովին և իր հանդիպումից Էմմանուել Մակրոնի։ Պարզա մենք երեկ էլ խոսացել ենք, օրինակ Արարատ Միրզոյանի ելույթի մասին, բայց շատ հետաքրքիր էր ինձ Ֆրանսիայի մեկնաբանությունը Նիկոլ Փաշինյան Էմմանուել Մակրոն հանդիպումից հետո։ Քանի որ այդ հանդիպումից հետո օրինակ մեր կառավարությունը տվեց ինչ-որ ինֆորմացիա, բայց ես սպասում էի Ֆրանսիայի հաղորդագրության։ Ինչ ասում Ֆրանսիան։ Ֆրանսիայի կառավարության համապատասխան ստորաբաժանումը ինֆորմացիայի։ Իրանք ասեցին, որ Էմմանուել Մակրոնը քննարկեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ մի շարք հարցեր ու ֆիքսեց, որ իրոք անհրաժեշտ է հասնել խաղաղության Ադրբեջանի հետ։ Ու դա Մակրոնը ասեց նախագահ, որ պետք է անել ինչքան կարելի է շուտ, որ շահեն բոլոր ժողովուրդները այս տարածաշրջանում։ Մակրոնը ասում է կառավարությունը Ֆրանսիայի նորից ցույց տվեց համարձակությունը, հետևականությունը, ինչ հարցով, որ Ֆրանսիան Հայաստանի սուվերենությունը, տարածքային ամբողջականությունը հարգում է եւ պաշտպանում է, եւ Ֆրանսիան ողջունում է, որ հայ ժողովուրդը ձգտում է դեպի ժողովրդավարություն ու ձգտում է դեպի խաղաղություն։ Նախագահ Մակրոնը ասաց, որ ինքը կողմ է, որ դիսկուսիան գնա Հայաստանի երկխոսությունը, գնա Հայաստանի Ադրբեջանի միջև, որ խաղաղության պայմանագիրը ի վերջո ստորագրվի համապատասխան միջուզգային նորմերի եւ պայմանավորվածությունների։ Դա շատ կարեւոր է, որ համապատասխան միջազգային իրավունքի, ասում է Էմմանուել Մակրոնը։ Քանի որ մենք լսում են Ադրբեջանը ասում է, հա, SLS-ը զիջումները արեք, կստորագրենք։ Դա չի համապատասխանում միջազգային նորմերի։ Ադրբեջանի նախնական պահանջները ոչ մի առնչություն չունեն միջազգային նորմերի հետ։ Օրինակ, զինաթափել հայկական բանակը, կամ օրինակ, փոխել Հայաստանի սահմանադրությունը։ Միջազգային նորմերը դա չեն պահանջում։ Դա է պատճառը, որ Մակրոնը ասում է, որ այդ խաղաղության պայմանագիրը ինչքան կարելի շուտ պետք է լինի, բայց պետք է համապատասխանի միջազգային նորմերին։ Պարզ է, թե ինքը ասում է Նիկոլ Փաշինյանին, որ Նիկոլ Փաշինյանը ավելորդ զիջումների չգնար։ Նույն պարզ է, կողմերը պայմանավորվեցին շարունակել ուժեղացնել հայ-ֆրանսիական երկկողմ այդ օրակարգերը։ Ես պետք է ասեմ, որ հա, այդ վատ հայտարարություն չի, բայց եթե նկատել եք, ստեղ չկա ոչ գերիների հարցը, ոչ կա իրավունքի մասին հայերի վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, ես կարծում եմ, այդ մերոնք խնդրեցին, որ չլինի, ինչու ես դա կարծում եմ, քանի որ ուղղակի մի քանի օր առաջ եւ նորանշանակ արտգործնախարար Ֆրանսիայի մի քանի օր առաջ Մակու եւ Մակում նախագահ Էմմանուել Մակրոնը եւ հիշում եք նախկին արտգործնախարար Ֆրանսիայի, երբ որ այցելեց Հայաստան սեպտեմբերի 16-ին, բոլոր այդ հարցերը բարձացնում էին։ Ուրեմն այս բանակցությունների ընթացքում Հայաստանը խնդրեց, որ այս չշոշափվեն հարցերը։ Դժվարանում ասել դա ճիշտ է, ճիշտ չի, բայց համարում եմ, որ այս ձևի զգուշավոր քաղաքականությունը Ադրբեջանի հետ արդյունք չի տա։ Լկտիանում է Ալիևը ու էլի կլկտիանա։ Պաշտյանը նաև բացման արարողացանը մասնակցեց երեկ այս ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գագաթնաժողովին։
հարյուրից ավել պաշտոնական պատվիրակություններն են այնտեղ։ Պարզ է, կարևորագույն ֆորում է, պարզ է, որ եւ Փաշինյանը եւ Արադմիրզյանը այնտեղ հանդիպումներ եւ ունենում են եւ ելի կունենան, այսօր ինչ կան հասկանում պետք է ավարտվի այդ ԿԿԿ ժողովը։ Ցանկացած դեպքում այդ աշխատանք անչափ մեզ պետք է, այնտեղ հրճակագիր կունթունվի, քանի որ նախագծի մասին մենք երեք խոսացինք, այնտեղ իոք ու Հայաստանի պարզա կլինի հայտ այդ հրճակագրի մեջ մաս պետք է, բայց նույնիսկ այդտեղ ես տեսնում եմ, մերոնք զգուշավոր են, մերոնք փորձում են բավարարել պահանջները Ադրբեջանի, Թուրքիայի, կամ փորձում են չսրել, որ իրանք նոր նախապայմաններ չդնեն, զգուշացնում եմ կառավարությանը։ Այդ զգուշակականությունը ինչ որ տրամաբանություն ունի, ես չեմ կարող ասել ընդհանրապես չունի տրամաբանություն, բայց այս զգուշակականությունը իմ կարծիքով այսօրվա պայմաններում չի ազդի Ալիևի ագրեսիվության վրա ու չի ազդի Թուրքիայի դեստրուկտիվ դիրքորոշմանը։ Թուրքիան հակված չի բացել սահմանը եւ Ադրբեջանը հակված չի ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Մյուսը ինչի մասին ուզում եմ ասել։ Արտգործնախարարության հայտարարությունը։ Հայաստանի արտգործնախարարությունը 3 արեց հայտարարություն։ Դե պարզա, ինչքան լրեինք, եւ Ռալիևը մեկը մյուսի հետևից լրջագույն հայտարարություններ անում էր վտանգավոր հայ ժողովրդի համար, սպառնալիչ եւ իրոք իր մեջ պարունակող օրից օր նոր տարեր վտանգավոր հայ ժողովրդի համար, մեր պետականության համար։ Պարզա արտգործնախարարությունը պատասխանեց։ Ասես, որ Հայաստանը ոչ մի ագրեսիվ նպատակներ չունի հարևանների նկատմամբ։ Հայաստանը ճանաչում է բոլոր հարևան պետությունների տարածքային ամբողջականությունը, ոչ մի տարածքային նկարտումներ չունի։ Ավելին հիշեցրեցին մերոնք, որ սահմանդրական դատարանը ուղղակի մի քանի օր առաջ որոշում ընդունեց, որ այն դելիմիտացիա դեմարկացիա պրոցեսը, որը գնում է Ադրբեջանի հետ, ու այն կանոնադրությունը, որը ստորագրեց Ադրբեջան-Հայաստան կառավարությունների միջև օգոստոսի 30-ին, դա սահմանդրությանը համապատասխանում է, ուրեմն մեր սահմանդրության սահմանդրական դատարանին ներկայացնել պահանջներ ուղղակի անհետեցություն է։ Ավելին, մեր արտգործնախարարությունը ասում է, այո, Ադրբեջանը գրավեց մեր տարածքները, իրանք օկուպացված են Ադրբեջանի կողմից, բայց Հայաստանը, Երևանը ասում է պաշտոնական պատասխանելով ագրեսիվության Ալիևի, մենք չունենք օրակարգեր ուժով այդ տարածքները հետ վերցնենք ռազմական ճանապարով, քանի որ այդ դելիմիտացիոն դելիմիտացիա դեմարկացիայի պրոցեսը, որը սկսվեց Ադրբեջանի հետ, թույլ է տալիս այդ հարցերը առանց ուժի, առանց սրման հարաբերությունների լուծել։ Իմիջոց այդ մասը հայտարարության միտքը ես հասկանում եմ, ինչու անում է արտգործնախարարությունը, որ միք մեղադրի, որ մենք ինչ-որ ուժով ինչ-որ բան ուզում ենք լուծել, մենք պատրաստ ենք նույնիսկ ձեր կողմից ագրեսիա կատարված ու զբաղեցրած հայկական տարածքները խաղաղ ճանապարով ազատել, բայց այս միտքը, որ կարելի է դելիմիտացիա դեմարկացիայի շրջանակներով լուծել, ես կասկածի տակ պետք է դնեմ։ Մյուսը, քանի որ այնտեղ կան տեղեր, որ Ադրբեջանը մտավ Հայաստանի տարածք 3-4-5 կիլոմետր, դա եւ ներքին հանդում, ու նվազագույնը խոսքը գնում է այնտեղ 2-3 կիլոմետրի մասին, ու դեպի Ջերմուկ այդ նվազագույնը 5 կիլոմետրի մասին է խոսքը, բայց դելիմիտացիա դեմարկացիա դա 10 մետրերի հարցն է, այլ ոչ թե հազարավոր մետրերի հարց է, ստեղ կարելի է վիճել, մտածել։ Երկրորդը, Հայաստանի արտգործնախարարությունը, շարունակում եմ տեքստը, որը հրապարակվեց երեք, ասում է, որ Ադրբեջանը ասում է, Հայաստանը զինվում է, մենք ասում ենք, զգուշացնում ենք, որ կանոնադրությունը ՄԱԿ-ի ցանկացած պետությանը թողնում է
հնարավորություն ցուն պաշտպանել իր քաղաքացիներին եւ ինքնապաշտպանությունը ապահովել։ Ավելին, մեր արգորդ նախարարությունը ասում է, որ միջազգային հանրությունը նաեւ ՄԱԿ-ը պարտականություն են համարում պետության պաշտպանությունը իր քաղաքացիների։ Ուրեմն զենք առնել եւ այլեւալ չի հակասում ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Ուղի հակառակը Ադրբեջանը զինվում է եւ ծավալը այս զինվելու շատ ու շատ ավելի մեծ են, քան թե այն ծավալը, որը զենքի ստանում է Հայաստանը։ Միգուցե Ադրբեջանն է պատրաստում ագրեսիան Հայաստանի դեմ։ Եթե ծավալը զենքերի, որը առնում է Ադրբեջանը, մի քանի անգամ ավելի մեծ են, քան թե Հայաստանը։ Ավելին, ինքը մեր արդյոք նախարարությունը ասում է, որ կա կարծիք ու մեկը չէ, որ դրա մասին ասում են, որ Ադրբեջանը ուզում է օգտագործել COP29-ը, այս գագաթաժողովը, ու ստեղծել այդպես շահարժ, որ խափի, որ ինքը իրոք ուզում է խաղաղություն, կոնֆերանս անցկացնի ու հետո հարվածի Հայաստանին, հարձակվի Հայաստանի վրա։ Ուրեմն հայտարարությունները պաշտոնական Բաքվի առաջացնում են Հայաստանում երկու հարցեր, դրանով ավարտում է արտգործնախարարության հայտարարությունը։ Երկու հարցեր առաջացնում են ու այդ երկու հարցերով ավարտվում է արտգործնախարարության Հայաստանի հայտարարությունը։ Որն են այդ հարցերը։ Առաջինը. Միգուցե Ադրբեջանն է հրաժարվում ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը հիմնվելով Ալմաթայի վրա։ Դուք գիտեք, Ադրբեջանը Պրագայում 2022 թվականին ստորագրեց, եւ Ադրբեջանը ստորագրեց այս տարվա կանոնակարգը օգոստոսի 30-ին, որտեղ հստակ գրված է, որ Ալմաթան ճանաչում է ու այս աշխատանքը դելիմիտացիա դեմարկացիա հենց Ալմաթայի հրճակագերի շրջանակներում կլինի 1991 թվականին։ Ու երկրորդ հարցը, որը տալիս է մեր արտգործնախարարությունը, կարող է Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության օրակարգից։ Դեմ չեմ այս հայտարարության, հա մի քիչ մեղմա տեքստը, ստեղ գերիների վերադարձի մասին չի խոսքը գնում, ցավով պետք է ասեմ, ոչ էլ հայերի իրավունքի Լեռնային Ղարաբաղի հայերի մասին է խոսքը, վերադարձ Ղարաբաղ, բայց այնուամենայնիվ տեքստով տեղը-տեղին դնում են Ադրբեջանին, միգուցե փափուկ տեքստա, բայց տեղը-տեղին դնում են Ադրբեջանի նկարտումները, մեր նկատմամբ, բայց վերջինը, վերջի հարցը, որտեղ որ գրված է, հրաժարվում է թե ոչ Ադրբեջանը, հրաժարվում է թե ոչ Ադրբեջանը խաղաղության օրակարգից, խաղաղ օրակարգից, խաղաղության պայմանագրի հետ կապված բանակցությունները շարունակելու։ Ես ուզում եմ ասել, միգուցե Ադրբեջանը չեր ուզում խաղաղության պայմանագիր կրկնել։ Ինքը չեն էլ մտի այդ խաղաղության օրակարգի մեջ, ուղղակի խաղեր էր տալիս, որ սանկցիաները աշխարհը իր դեմ չկիրառի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ագրեսիվ է։ Մենք տեսնում ենք, որ մեր կառավարությունը պատասխաններ տալիս է այդ պատասխանները, եւ Նիկոլ Պաշտյանի հանդիպումը Մակրոնի հետ, ելույթներ Արարատ Միրզյանի, ես չեմ դիտում միայն բացասական կոնտեքստով, այդպես չի, այնտեղ դիպուկ հարցեր կան, դիպուկ պատասխաններ, ջրերես դուրս են բերում Ալիևի դեստրուկտիվ քաղաքականությունը, բայց կան ուղղակի բացեր։ Մենք պարտավոր ենք պահանջել միջև COP29-ը, որ ազատ արձակեն մեր գերիներին։ Անպայման պահանջենք, որ հարգվի իրավունքը հայերի Լեռնային Ղարաբաղի վերադարձի, ոչ ոք չի ասում վաղը վերադարձրեք առանց երաշխիքների, բայց պահանջվի, պետք է մեր կողմից։ Մենք պետք է անպայման դիմենք միջազգային քրեական դատարան պատասխանատվությանը կանչելու համար Ալիևի ռեժիմը,
ու Ալիևի զինվորականների, որ հանցագործություններ կատարեցին եւ 2020 թվականի պատերազմի ժամանակ եւ ավելի ուշ, երբ ագրեսիան կատարվեց Հայաստանի դեմ, մենք նաեւ ակտիվ ու ագրեսիվ քաղաքականություն նաեւ զուգահեռ տանենք, ոչ միայն պատասխանենք Ադրբեջանի, նույնիսկ տեղը դնելով դու պետք է ակտիվ լինես, անընդհատ նախաձեռնությունը Ադրբեջանի ձեռքում է ու անընդհատ Ադրբեջանը այդ անհեթեթ պահանջները փաթաթում է միջազգային օրակարգերին ու շեղում է ուշադրությունը գլխավոր հարցերից։ Ադրբեջանը ասում է՝ մենք ձերբակալեցինք հանցագործներին, սեպարատիստերին, հեսա հայերը նստած են Բերդում։ Դուք ինչի՞ չեք ձերբակալում Հայաստանում մնացած սեպարատիստերին, նկատի ունենով մեր հերոսներին, ովքեր փրկում էին Լեռնային Ղարաբաղը, ովքեր փրկում էին Հայաստանը ագրեսիայից Ադրբեջանի եւ առաջի պատերազմում 90-ական թվերի Ղարաբաղի եւ վերջի երկրորդ պատերազմում 2020 թվին։ Ուրեմն կոչ եմ անում Նիկոլ Փաշինյանին չգնալ Մոսկվա ոչ ֆորմալ ԱՊԵ երկրների գագաթնաժողովին, որը կլինի վաղը չմյուսօր օկտեմբերի 7-ին, ու ինչքան հասկանում եմ, դա Պուտինի ծննդյան օրն է։ Չգնալ այնտեղ, դա ուղղակի վտանգ է հայ ժողովրդի համար, ցանկացած շփում Ռուսաստանի այսօրվա ղեկավարների հետ։ Անպայման այն դրականը, որը արվում է, ու ես հատուկ այսօր նշեցի, այն ավելի արագացնել, զարգացնել։ Ուրեմն ես այսօրվա իմ ելույթը ավարտեցի, ակտիվ աշխատենք, կիսվենք, լայքենք, բաժանորդագրվենք, միջնորդ հանդիպումներ։